Արցախում էլեկտրոէներգիայի գազամատակարարման բացակայության պայմաններում մարդիկ հանել են իրենց վառարաններն ու բակերում հարևաններով համատեղ ճաշ են պատրաստում։ Այստեղ երեխաներն իրենց կորցրած մանկությունը փորձում են բակային խաղերում գտնել, իսկ ավակները ցավը սրտներում լուրի և մտահոգ օրվա ճաշն են փորձում պատրաստել։ Արդեն 3 օր Արցախում պայքար է բարի զգուն իմաստով ապրելու համար։ Այս պայքարում ամենասարսափելի ճշնամին դարձել է անորոշությունն ու անպատասխան հարցը. Ինչ է լինելու վաղը։ Լաչքինում։ Այսինչ դժվարությունների հային բախտը այսինչ տրավ։ Հայը այսինչերի մեջավ անցկացալ։ Այս պատերազմներն, այս սովը, այս ինգիտան բլոկադան, դա ճիշտ սոտիկի այդ Ղարաբաղցի մասին պիտի մտածին, թա Հայաստանցին, թա Սաղաշխարը։ Get that on a bad one.